Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունների բացառությամբ 60-ական թվականներից հետո Սովետական Հայաստանի կառավարության դժբախտությունը կայացել է նրանում, որ փորձել ենք լուծել օրվա խնդիր, լավագույն դեպքում տարվա խնդիր։ Այս հարցն էլ նայում եմ այդ ենթատեքստում, որտեղ բերվել է հարց գյուղացիներին ջուր տալ թե չտալ, ու ժողովրդական լեզվով ասած բերաններս ինչ է, որ ասենք չէ չենք տալի, տարբերակ չունենք։ Հետևաբար ուզում եմ ուշադրություն դարձնել մի հանգամանքի վրա. Հայաստանի Հանրապետության ջրային ռեսուրսների կառավարումը ղեր կարևոր խնդիր է, նույնիսկ ստրատեգիական խնդիր, եւ ես շատ կուզենայի, որ դա մտներ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթությունների մեջ։ Մենք 3 տարին մեկ կորցնում ենք Սևանա լճի ավազանի չափ ջուր, իսկ դա 32.9 միլիարդ խորանարդ մետր ջուր է, 33 միլիարդ խորանարդ մետր։ Ամենաէժան թվաբանությունն անելու դեպքում դա կազմում է 66 միլիարդ դոլար գումար 3 տարին մեկ, այսինքն 2.3 միլիարդ ամեն տարի այդ ջրից կարող է գումար մտնել Հայաստանի բյուջե։ Եթե հաշվի առնենք, որ Սևանը 1900 մետր բարձրության վրա է ծովի մակարդակից, այս խնդիրը լուծելը այդքան էլ բարդ չէ։ Իհարկե կառավարման ջրային ռեսուրսների կառավարումը լուրջ ներդրումներ է ուզում, եւ ես հակված եմ եւ ուզում եմ, որ այս կառավարությունը բյուջեի նախագծի հետ միասին, բյուջեի մասին օրենքը բերելու հետ միասին բյուջեի ուղերձում ունենա 15 տարվա ծրագիր, որտեղ նշված կլինի գոնե 15 տարվա մեջ ջրային ռեսուրսների կառավարման խնդիրը։ Շնորհակալություն։